Երկիրը, որին Հայաստանը վճարել է, բայց սպառազինություն չի ստացել, Ռուսաստանն է։ Այս տեղեկությունը ռուսական Նովայա գազետայի հետ զրույցում գաղտնազերծել է Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, չմանրամասնելով, թե խոսքն ինչ գումարի մասին է։ Հիշեցնենք, Նիկոլ Փաշինյանն այս խնդրի մասին բարձրաձայնել էր դեռևս 2022 թվականի սեպտեմբերյան մարտերից հետո, երբ հայկական կողմը 225Z և տարածքային կորուստներ ունեցավ։ Ցավոք նրանք որոշակի հաջողություններ ունեն նաև մեր դաշնակիցների հետ հարաբերությունների իմաստով, որտեղ հնարավոր է նրանք փորձում են այնպես անել, որ Հայաստանին զենք չմատակարարվի և ռազմամթերք չմատակարարվի։ Մենք դեպքեր ունենք, երբ որ 100 միլիոնավոր դոլարներ վճարված են, բայց Հայաստանի նկատմամբ մատակարարումների պարտավորությունները չեն կատարվում, այդ թվում դաշնակից երկրների կողմից։ Իշխանական պատգամավոր Գագիկ Մելքոնյանը Factor TV-ի հետ զրույցում առանց հստակ թիվ նշելու հայտնում է, որ Երևանը սպառազինության համար Մոսկվային բավականին մեծ գումար է փոխանցել։ ԿՊԱ-ական պատգամավորը հստակ պատճառ է նշում, թե ինչու զինատեսակները չեն հասնում Երևան։ Ինքը նաև Ադրբեջանի հետ պայմանավորվածություն ունի, ունեցել է, որ ինքը հանկարծակի Ադրբեջանին, Հայաստանին չզենի, այսինք խոս տալու Ադրբեջանին, որ ինքը ռազմամթեր չի տալու Հայաստանին, ու ինքը Ադրբեջանին ինչ խոստացել է, նել արել է։ Մելքոնյանի խոսքով Հայաստանը սպառազինություն ցանկացել է ձեռք բերել 44-օրյա պատերազմից հետո։ Ռազմավարական դաշնակից համարվող Ռուսաստանը, սակայն, ոչ միայն մատակարարումները չի իրականացնում, այլև ըստ Գագիկ Մելքոնյանի խոչընդոտել է հնդկական սպառազինության գնման գործընթացներին։ Այն զենքերը, որ արտադրվում են Հնդկաստանում, ռուսական զենքեր են, որ համատեղ արտադրությունը կազմակերպած, այդ զենքերի մասին էր խոսքը։ Լսել եմ, որ այդ զենքերի մասին է խոսքը, որ այդ զենքերը Ռուսաստանը արգելում է, որ Հնդկաստանը վաճառի մեզ։ Բայց ես վերջի ժամանակներս արդեն այդ արգելքը հանեցին իրանք։ Ինչ քայլերի է դիմելու պաշտոնական Երևանը սպառազինության մատակարարումն ապահովելու կամ տրված հսկայական գումարը հետ վերադարձնելու համար։ Factor TV-ն այս հարցերն այսօր ուղել է արտգործ նախարարի տեղակալ մնացական Սաֆարյանին։ Փոխնախարարը չի բացահայտում զենքերի համար Մոսկվային փոխանցված գումարի չափը, զենքերը չտրամադրելու ռուսական կողմի պարզաբանումն ու գումարը հետ վերադարձնելու հավանականության մասին տեղեկություններ։ Սպառազինությունները իրոք չեն հասել Հայաստան և փորձում ենք շարունակել այդ աշխատանքները այս պայդրությամբ։ Ես ավելացնելու որևէ բան այս հայտարարության կապակցությամբ չեմ կարող։ Ինչ դրանք սպառազինությունը։ Կներեք, չեմ կարող մանրամասնել։ Ինչու չի հասել, ինչ պատճառաբանությամբ չի հասել Հայաստան։ Կրեմլի հակահայկականությունը կատարվել է, չի հասել, այսինքն ինչ ինչու։ Երբ որ հարցնում են ինչու չի հասել, ի՞նչ է պատասխանը։ Եկեք դա ճշտեք համապատասխանը։ Դա այնուհանդերձ պարոն Սաֆարյանը, դա զենքի բացակայության խնդիրն է, թե Կրեմլի քաղաքական որոշման հետևանքն է։ Չեմ կարող ասել։ Ընդդիմադիր Հայաստան խմբակցությունից Արմեն Ռուստամյանը քննադատում է բարձրաստիճան պաշտոնյաներին սպառազինության հետ կապված խնդիրները բարձրաձայնելու համար։ Նման քննարկումները մասնագիտական, փորձագիտական շրջանակներում, բայց ոչ թե հայտարարեն երկրի դիվանագիտության մեջ պատասխանատու անձիկ։ Սրա մասին է խոսքը, դրանք պետք է իրարից տարանջատել, այո, մենք կարող ենք քննարկել, վերլուծել, քննադատել մեր այս միջավայրում, բայց երբ որ դիվանագիտական մարզում, ովքեր պատասխանատու են այդ խնդիրները լուծելու, նրանք այդ քննարկումները հաստատ տեղի ունենում կուլիսների ետևում, չէ՞, որ հարց ես տալիս, ասում ես, ի՞նչ է քննարկում, ասում են դիվանագիտությունները պետք է կուլիսների ետևում ընթանան, բաներ կան, որ չպետք է արտահայտվի։ 2022 թվականի սեպտեմբերյան մարտերի ժամանակ Հայաստանի իշխանություններն ամենաբարձր մակարդակով քննարկել են հապկից դուրս գալու հարցը։ Այս տեղեկությունը, որը կրկին Արմեն Գրիգորյանն է հրապարակել հարցազրույցի ժամանակ, վերահաստատեց նաև արտգործ փոխնախարարը։ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության պաշտոնյան մանրամասնում է, Երևանը 2022 թվականի սեպտեմբերին հապկից դուրս չգալու որոշում է կայացրել, հաշվի առնելով, որ նոյեմբերին Հայաստանում տեղի էր ունենալու
հապկ գագաթնաժողովը։ Սակայն, ինչպես հայտնի է, Հայաստանի վարչապետը հրաժարվել էր ստորագրել հապկ հավաքական անվտանգության խորհրդի հռչակագրի և Հայաստանի Հանրապետության օժանդակություն ցուցաբերելու համատեղ միջոցառումների մասին փաստաթղթերը։ Հիմնավորումն այն էր, որ կազմակերպությունը քաղաքական գնահատական չի տալիս Ադրբեջանի Հայաստանի տարածքներն օկուպացնելու գործողություններին։ Այդ դեպքում, երբ գագաթնաժողովից հետո էլ հայանպաստ արդյունքներ չկան, ինչու Երևանն ընդացք չտվեց կազմակերպությունից դուրս գալու գործընթացին։ Մենք գագաթնաժողով գնացինք այն հույսով, որ քննարկումները կբերեն որոշակի Այո, բայց որոշեցինք շարունակել աշխատանքները, որովհետև սպասելիքները չի արդարանում եւ մենք շարունակում ենք աշխատել հապկի հետ։ Այո, իրավիճակը բարդ է եւ մենք լինելով հապկի անդամ երկիր, ունենալով եւ պարտավորություններ, նաեւ շարունակում ենք հույս ունենալ, որ մեր քայլերը, մեր աշխատանքները կբերեն որոշակի արդյունքների, դեռևս այդ հույսը կա։ Փոխնախարարը սակայն չի բացառում, որ ըստ իրավիճակի հապկը լկելու հարցը կարող է պաշտոնական Երևանի համար օրակարգային դառնալ։ Ընդդիմադիր Արմեն Ռուստամյանը հայտարարում է, իշխանությունները Հայաստանի համար նոր անվտանգային գործընկերներ դեռ չգտած ներկա գործընկերների հետ հարաբերությունները վատ տարածնում են։ Կամ դուրս եկեք, բացատրեք ինչ եք դուրս գալի, կամ մնացեք հապկում եւ օգտագործեք բոլոր ամենանվազագույն հնարավորությունները, որ հապկ կարողանա մեր անվտանգության հարցերը լուծել։ Մենք չունենալով նոր անվտանգային համակարգ, փորձում ենք քայքայել, քանդել այն, ինչ որ գոյություն ունի։ Հիմա բանից պարզվում է ըստ այդ հայտարարության, որ ոչինչ էլ գոյություն չունի։ Ի դեպ, Հայաստանի արտաքին գործերի փոխնախարար Մնացական Սաֆարյանն այդպես էլ չհստակեցրեց, արդյոք հապկ առաջարկած օգնության փաթեթը ներառում է սպառազինություն և զորք։ Միայն ասաց, որ Երևանը շարունակում է կազմակերպությունից ադրբեջանական սադրանքների վերաբերյալ քաղաքական գնահատական պահանջել։